Բարձես, սիրելի հայրենակիցներ, մենք ավանդույթի համաձայն մի քանի վարկյան կսպասենք մինչև վերահեռարձակման միացումը։ Մեր գործընկերները միշտ մեզնից ժամանակ են խնդրում մի քանի վարկյան եթերը հեռարձակելու համար։ Այս պահին եթերը հեռարձակվում է իմ Facebook-յան անձնական հաշվից, ինչպես նաև 168.am լրատվական կայքի YouTube-յան ալիքով։ Շնորհակալությամբ ուզում եմ ընդգծել, որ հաջորդ օրերին այս եթերը վերահեռարձակում են նաև հայաստանյան մի շարք առաջատար լրատվամիջոցներ։ Կարծում եմ, որ այսօրվա թեմատիկ զրույցի թեման և դրա բովանդակությունը պետք է որ շատերին հետաքրքրի։ Ես փորձում եմ թեմատիկ ընտրությունը կատարել արդիականության սկզբունքը հաշվի առնելով, այսինքն հաշվի առնելով այս պահի ամենամեծ մարտահրավերները։ Գաղտնիք չէ, որ պաշտոնական մակարդակում հայտնվել է, որ ադրբեջանական կողմ ունի ուժերի մեծ գեներացում, ինչպես Արցախի, այնպես էլ Հայաստանի սահմաններին, շատ մեծ է պատերազմի վտանգը։ Այսօր Հայաստանի վարչապետը հեռախոսազրույցներ է ունեցել ամեն պետ քարտուղարի, Վրաստանի վարչապետի, Իրանի նախագահի, Ֆրանսիայի նախագահի, Գերմանիայի նախագահ, ուրեմն ֆեդերալ կանսլերի հետ։ Այս ամենը վկայում է որոշակի լարվածության մասին։ Հիմա ես ուզում եմ այսօր ձեզ ներկայացնել, թե ինչպես է ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո և հատկապես 44 օրյա պատերազմից հետո հայ ժողովրդի պատմության ամենամեծ թշնամին, հայրենիքի գողը Նիկոլ Փաշինյանը հետևողական կերպով քանդում հայկական բանակը և կործանում մեր պետությունը։ Ես այս թեմայով մի անգամ թեմատիկ զրույց ունեցել եմ 2023 թվականի հունիսի 16-ին։ Վերնագրված էր Բանդայ կողմից զախտված բանակը, իսկ այսօր կխոսեմ դավաճանված բանակի մասին։ Ինչպիսին էր այն մինչև ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը։ Դա համարվում էր տարածաշրջանում լավագույն բանակներից մեկը, եղել է Հայաստանում ամենաբարձր վարկանիշը ունեցող պետական ինստիտուտը, ժողովրդի կողմից վստահություն վայելող և հարգանք վայելող, բոլոր հարցումները վկայել են, որ հասարակությունը պետական ինստիտուտներից ամենաբարձր վստահությունը միշտ ունեցել է բանակի հանդեպ։ Բոլոր ժամանակներում կարողացել է փայլուն կերպով կատարել իր առջև դրված մարտական խնդիրները, այդ թվում ապրիլյան քառորյա պատերազմի ժամանակ։ Արցախը ճշտամուն ազդելու և Հայաստանը կործանելու նպատակով ադրբեջանա-թուրքական հեղափոխության կողմից իշխանության եկած դավաճանախումբը առաջին նպատակադրումներից է իրականացնել կործանել հայկական բանակը։ Ինչի համար, որովհետև եթե նրանց նպատակը պետությունը քանդելն է, ուրեմն պետք է քանդել պետության հենասյունները։ Իսկ պետության գլխավոր հենասյունը դա բանակն է, տվյալ երկրի զինված ուժերն են։ Եվ ահա ինչ գործողություններ են սրանք իրականացրել։ Նիկոլ Փաշինյանը և անձամբ ինքը իր կնոջ հետ միասին մեծ ինտենսիվությամբ մինչև պատերազմը մեծ ուշադրություն են դարձրել, այսպես ասած, բանակին։ Զինվորական համազգեստով այցելություններ, զորամասեր, առաջնագիծ, կինը նաև առանց իր մասնակցության, նման բան պատմության մեջ երբեք չի եղել, մեզանից ոչ ոք Լյուդմիլա Տեր-Պետրոսյանին, Բելա Քոչարյանին կամ Ռիտա Սարգսյանին զինվորական համազգեստով չեն տեսել։ Բայց ահա Աննա Հակոբյանը ոչ միայն ամուսնու հետ, այլ նաև առանձինը այցելել զորամասեր, առաջնագիծ, սկսել է իրականացնել տարբեր ծրագրեր, այդ թվում կանայք հանուն խաղաղության ծրագիրը, հիմնել է 2018 թվականին Էռատո կանանց ջոկատը, որի գոյության մասին մենք իմացել ենք 2020 թվի 44 օրյա պատերազմի ժամանակ, բայց պարզվում է, որ այդ ստեղության հանցավոր զինված խմբավորումը
Աննա Հակոբյանը ստեղծել է դեռևս 2018 թվականին։ 44 օրյա պատերազմում ես այն հանգամանքներին անդրադարձել եմ, հիմա այսօրվա բանով չեմ ուզում ծանրաբեռնել։ Որ դա եղել է մտածված, պլանավորված ոչ միայն պատերազմ, այլ նաև պարտություն, դրա վկայությունն է բազմաթիվ դրվագներ, այդ թվում իր ամիջական թիմակիցների ներկայությունը Ղարաբաղում չունենալով որևէ ֆունկցիա։ Պատերազմի գրեթե ողջ ընթացքում Արցախում են գտնվել եւ նաեւ հրամանատարաշտաբային կետ են այցելել, որոշումների կայացման գործընթացի վրա ազդեցություն են ունեցել վարչապետի կին Աննա Հակոբյանը, ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը, փոխվարչապետ Տիգրան Ավինյանը, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանը, ազգային ժողովի պաշտպանության ներքին գործերի եւ անվտանգության հարցերի հանրահաշվի նախագահ Անդրանիկ Քոչարյանը։ Սրանք մարդիկ են, որոնք որևէ ֆունկցիա չունեին պատերազմի ժամանակ Արցախում, բայց լինելով բարձրաստիճան պաշտոնատար անձ, ռազմական դրության պայմաններում ունեցել են Հայաստանում կոնկրետ առաջադրանք իրականացնող մարմնի ծառայությունների ղեկավարներ։ Բայց նրանք թողել են իրենց հիմնական ծառայության վայրը եւ անհասկանալի հանգամանքներով հայտնվել են Արցախում եւ ըստ էության կազմակերպել են Արցախի հանձնումը թշնամուն պատերազմի բացասական ելքը մեր համար։ Իդեպ ուզում եմ ասել, որ 44 օրյա պատերազմի ողջ ընթացքում, 44 օրերի ընթացքում մեր բանակը, տվյալ դեպքում Արցախի պաշտպանության բանակը, կարողացել է թշնամուն ցույց տալ արժանի դիմադրություն ռազմաճակատի բոլոր հատվածներում, բացառությամբ հարավ արևելյան ռազմաճակատից, որտեղ թշնամին ունեցել է ճեղքում եւ հայտնվել մեր թիկունք ինթուպ մինչեւ հասնելով Շուշի քաղաք։ Այսինքն ամբողջ բնագծով ռազմաճակատի ադրբեջանական զորքերի ճեղքում եղել է միայն հարավ արևելյան ուղությամբ, այն էլ Նիկոլ Փաշինյանի Ստեփանակերտ այցելելու հաջորդ օրվանից սկսած, երբ որ նա Երևան վերադառնալուց ճշնամուն փոխանցեց հաջորդ օրը նախատեսվող մարտական գործողությունների մասին մանրամասը տեղեկություններ եւ օգնեց ունենալ հաջողություն։ Այն դեպքում, երբ որ Օնիկ Գասպարյանը Նիկոլ Փաշինյանին հայտնել էր, որ մեր դիմադրողական կարողությունները կարող են բավարարել ընդամենը 4 օր, ստեվիցյան մեր բանակը կարողացել է դիմադրություն ցույց տալ ռազմաճակատի ողջ բնագծում 44 օր, նորից եմ կգնում, բացառությամբ 1 հատվածի։ Եվ այդ ընթացքում անցած այդ ոչ թե 4, այլ բազմաթիվ 4-ական օրեր Նիկոլ Փաշինյանը մերժել է հոկտեմբերի 7-ին եւ հոկտեմբերի 19-ին ռազմական գործողությունները դադարեցնելու եւ հրադադարի համաձայնագիր կնքելու բոլոր առաջարկները, սпасելով մինչեւ Շուշիի գրավմանը եւ պատերազմի կապիտուլյացիան։ Բանակը դավաճանվել է պայմանավորված պատերազմով եւ պայմանավորված պարտության հետևանքով։ Նոյեմբերի 9-ին պատասխանվել է նույն բանակի թիկունքում, հիշում եք, ասում էր, գուցե մեր ասում էր, որ հայկական բանակը եւ կառավարությունը այդ բունկերից էր ասում։ Մեկ միասնական թիմ են, այտենց բառերը հիմա չեմ հիշում, իսկ 2023 թվականի հունիսի 15-ին այս տարի արդեն մեղքը բարդում է ամբողջությամբ բանակի վրա եւ ասում էլ այն, որ մենք վստահել ենք բանակին։ Փաշինյան 2023 թվականի հունիսի 15։ Իսկ ինչպես է սա քանդում բանակը։ Կոնկրետ թվերով, փաստերով, իրադարձություններով։ 5 տարվա ընթացքում կապի խափանում եղավ, ներողություն եմ խնդրում, հիմա շարունակենք։ Բանակը այն ոլորտն է, որը առաջին հերթին պահանջում է հուսալիություն եւ կայունություն։ Դա վերաբերում է նաեւ բանակի ղեկավար կազմին։ 5 տարվա ընթացքում Հայաստանում նշանակվել է պաշտպանության 4 նախարար։ Նույնիսկ մասնավոր փոքր ընկերությունում տնորենների հաճախակի փոփոխությունը
Այդ ընկերության բնականոն գործունեության վրա բացասաբար է անդրադառնում։ Մինչև նոր տնորենը հարմարվում է ընկերությանը, հարմարու իրացնում, յուրացնում է շուկան, դրա առանձնահատկությունները եւ այլն, այդ ընթացքը արդեն բացասական հետևանքներ ա ունենում ընկերության գործունեության համար։ Հիմա պատկերացրեք զինված ուժերի պարագայում, երբ որ 5 տարվա ընթացքում փոխվում է պաշտպանության 4 նախարար, ընդ որում այդ 4-ն էլ կասկածելի տարօրինակ կենսագրությամբ մի անհասկանալի մարդիկ, ասենք Դավիթ Տոնոյան, որը որ նախորդ իշխանությունների օրոք եղել է պաշտպանության նախարարի առաջին տեղակալ, ընդ որում ոչ հիմնական ռազմական գծով, այլ նախկինում ինքը եղել է զինվորական կցորդ Բելգիայում, Հայաստանի դեսպանությունում, ՆԱՏՕ-ում, Հայաստանի մշտական ներկայացությունում, եւ ընդամենը այդ ուղղության ավելի շատ հարցերով է զբաղվել Սեյրան Օհանյանի պաշտոնավարման ժամանակաշրջանում։ Նախորդ իշխանությունների օրոք եղել է արտակարգ իրավիճակների նախարար, մեկ էլ չգիտես ինչու, ինչ հանգամանքներով, այս ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո սա էլ նախկին չի համարվում եւ նշանակվում է պաշտպանության նախարար։ Պատերազմից հետո, ըստ էության, Դավիթ Տոնոյանը համաձայնելով իր վրա վերցնել պատերազմի հետևանքների ամբողջ պատասխանատվությունը, որովհետեւ ոչ թե ինքը պահանջեց Նիկոլ Փաշինյանի հրաժարական ինքնել իր հետ գնալու, այլ համաձայնեց լուրումունջ, որպեսզի ինքը պաշտոնազրկվի։ Եվ հիմա որտեղ է գտնվում Դավիթ Տոնոյանը, մենք ենք մեր սարերի ֆիլմի ասած աշխատանքային գաղութում։ Իհարկե Դավիթ Տոնոյանը աշխատանքային գաղութում չի գտնվում, ինքը ավելի խիստ ռեժիմի կալանավայրում է գտնվում, իսկ անողնաշար գործողությունների հետևանքով։ Եվ պաշտպանության նախարարը նշանակվում Վաղարշակ Հարությունյանը 2020 թվականի նոյեմբերի 20-ին, պատերազմից անմիջապես հետո։ Նախարարը նշանակվում մի մարդ, որը իր կյանքում մի տարուց ավել ոչ մի տեղ չի կարողացել աշխատի։ Ժամանակին եղել է ԱՊՀ մասնակից պետությունների ռազմական համագործակցության կոորդինացիոն շտաբում որպես Հայաստանի ներկայացուցիչ։ Վազգեն Սարգսյանի կառավարությունում նշանակվել է ընդամենը 1 տարով, 99-ից 2000 թվականներին, Հայաստանի պաշտպանության նախարար, եւ հոկտեմբերի 27-ից հետո Ռոբերտ Քոչյանի հրամանագրով նա ազատվել է զբաղեցրած պաշտոնից, ինչպես նաեւ աստիճանազրկվել է։ 2021 թվականի հուլիսի 29-ը ազատվել նախարարի պաշտոնից, այսինքն Նիկոլ Փաշինյանի կողմից նշանակվելուց հետո նշանակվել է կարճ ժամանակում եւ ազատվել նորից կարճ ժամում նշանակվել Ռուսաստանում Հայաստանի դեսպան։ Այս կառավարությունում նրա հիմնական խնդիրը եղավ այն, որ Նիկոլ Փաշինյանի բանավոր հանձնարարությամբ ադրբեջանցիներին հանձնեց առանց որևէ իրավական հիմքի Հայաստանի Հանրապետության զգալի տարածքներ, այդ թվում Գորից Կապան միջպետական նշանակություն ունեցող ավտոճանապարհը։ Դրանից հետո 2021 թվականի օգոստոսի 2-ին պաշտպանության նախարարը նշանակվում Արշակ Կարապետյանը։ Արշակ Կարապետյանը 2016 թվականի ապրիլի 26-ին պատերազմից հետո ազատվել է զինված ուժերի գլխավոր շտաբի հետախուզության վարչության պետի պաշտոնից։ Այսինքն ապրիլյան քառորիա պատերազմի ժամանակ նա զբաղեցրել է զինված ուժերի կարևորագույն ստորաբաժանումներից մեկը, հետախուզության վարչությունը, եւ ըստ էության ապրիլյան քառորիա պատերազմը նրա ձախողումների հետևանք է, որովհետեւ մեր ռազմական հետախուզությունը ռազմաքաղաքական ղեկավարությունը չի տեղեկացրել եւ ինքը տեղյակ չի եղել սպասվող լայնածավալ ռազմական գործողության մասին, եւ դրա համար պաշտոնազրկվել է Սերժ Սարգսյանի կողմից։ Ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո 2018-2021 թվականներին ցա նշանակվել է Նիկոլ Փաշինյանի խորհրդական, վարչապետի խորհրդական։ Հիմնական մոտիվը նրա նշանակման եղել է այն, որ եղել է այն եզակի զինվորականներից մեկը, որը ցուցմունք է տվել Ռոբերտ Քոչարյանի դեմ, ընդ որում ակնհայտորեն կեղծ ցուցմունք, որը պատճառը հանդիսացել նախագահ Ռոբերտ Քոչարյանին ձերբակալության եւ կալանավորման համար, եւ որպես պարգեւատրում դարձել է վարչապետի Նիկոլ Փաշինյանի խորհրդական։
2021 թվականի ապրիլի 13-ից հուլիսի 20-ը եղել է զինված ուժերի գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալ, հուլիսի 20-ին վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի որոշմամբ նշանակվել է պաշտպանության նախարարի առաջին տեղակալ։ Պաշտոնից ազատվել է 2021 թվականի նոյեմբերի 15-ին Արցախ կատարած աշխատանքային այցելությունից հետո, այսինքն համարձակվեց պատերազմից հետո զինվորական համազգեստով որպես նախարար այցելել Արցախ, վերադառնալուց կարճ ժամանակ անց Նիկոլ Փաշինյանը նրան ազատեց պաշտոնից։ Եվ ահա ամենամեծ խայտառակությունը 2021 թվականի նոյեմբերի 15-ից պաշտպանության նախարարի պաշտոնում նշանակվել է մի թյուրի մածություն, ես նկատի ունեմ Սուրեն Պապիկյանին, որի զինված ուժերի հետ առնչությունը արտահայտվել է միայն դրանով, որ իր ժամկետային զինվորական ծառայության ընթացքում դանակահարել է ռուս սպայի, դատապարտվել է ազատազրկման, բանտում կրել է իր գործած հանցանքի համար պատիժ և բանտից ազատվել է միայն համաներման արդյունքում։ Սա Սուրեն Պապիկյանի մարտական ուղինը Հայաստանի պաշտպանության նախարարը, այսինքն Հայաստանի պաշտպանության նախարարը նշանակվել պատմության ուսուցիչ, քաղաքական գործիչ, նախկին հանցագործ, նախկինում հանցագործություն կատարած անց հանցանքնել զինվորական սպային դանակահարություն։ Այս կոռուպցիոն գործիչը, որի սկանդալային կոռուպցիոն պատմությունները ողողված են համացանցում, նաև հանդիսանում է Ջերմուկ քաղաքի հրետակոծության հիմնական մեղավորներից մեկը։ Ես արդեն նշել եմ այս շաբաթվա մեջ, եկող շաբաթվա մեջ, սեպտեմբերի 13-ին մի թեմատիկ զրույց, սեպտեմբերի 13 և 14 պատերազմական գործողությունների առաջին տարելիցի առիթով, եւ ես ձեզ մանրամասն կներկայացնեմ կոնկրետ Սուրեն Պապիկյանի դերակատարումը Ջերմուկ քաղաքի ռմբակոծության համար։ Քաղաքը ռմբակոծվել է հիմնականում Սուրեն Պապիկյանի մեղքով։ Ես դրա հիմնավորումները կներկայացնեմ սեպտեմբերի 13-ին։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետեր։ Սա առանցքային պաշտոնն է զինված ուժերում, որովհետև նախարարի պաշտոնը քաղաքական է եղել։ Մեր երկրի սահմանադրությամբ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ նշանակվում է 5 տարի ժամկետով։ Եվ սա այն պաշտոններից է, այն բացառիկ պաշտոններից է, որը ըստ սահմանադրության կարելի է միայն նշանակել, այսինքն այդ պաշտոնից ազատում սահմանադրությունը չի նախատեսում։ Կարդում եմ սահմանադրության 155 հոդվածը։ Երրորդ կետը. զինված ուժերի զինվորական ամենաբարձր պաշտոնատար անձը գլխավոր շտաբի պետն է, որին վարչապետի առաջարկությամբ նշանակում է հանրապետության նախագահը օրենքով սահմանված ժամկետով։ Ոչ պատերազմական ժամանակ գլխավոր շտաբի պետը ենթակա է պաշտպանության նախարարին։ Այսինքն, օրենքով սահմանված ժամկետը դա զինվորական ծառայության մասին օրենքով է սահմանված, դա 5 տարի է։ Եվ ինչպես տեսակ այս ձևակերպման մեջ, չի ասում նշանակում և ազատվում է։ Այսինքն զինված ուժերի գլխավոր շտաբի պետը միայն նշանակվում է իր զբաղեցրած պաշտոն։ Մեր երկրում շատ քիչ պաշտոններ կան, որոնք նման կարգավիճակ ունեն։ Այդպիսին է օրինակ նաև կենտրոնական բանկի նախագահը։ Այդ պաշտոնը միայն կարելի է նշանակումներ անել, ազատում չի նախատեսում։ Հիմա տեսեք, 5 տարվա ընթացքում ուշադրություն Հայաստանի զինված ուժերը ունեցել է 7 շտաբի պետ։ 7 հոգի 5 տարվա ընթացքում զբաղեցրել են զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնը։ Ընդ որում, այդ ընթացքում թափուր է եղել պաշտոնը ավելի քան 6 ամիս, այսինքն 5 տարում 7 շտաբի պետ, 6 ամիս էլ ընդհանրապես մենք շտաբի պետ չենք ունեցել։ Ուրեմն Մովսես Հակոբյանը այդ պաշտոնին նշանակվել էր 2016 թվականի հոկտեմբերի 3-ին։ Պաշտոնավարել ընդամենը մի տարի 263 օր, երբ որ պետք է պաշտոնավարեր, նորից եմ կրկնում, 5 տարի, մինչև 2021 թվականը։ Պաշտոնից ազատվել է 2018 թվականի մայիսի 24-ին։ Նիկոլ Փաշինյանը վարչապետ ընտրվել մայիսի 8-ին, մայիսի 24-ին զինված ուժերի շտաբի պետը ապօրինաբար զրկվել է իր պարտականությունները կատարելու հնարավորությունից։ Մովսես Հակոբյանն էլ մարտական գեներալ էր, գեներալ գնդապետ, Արցախի պաշտպանության
գործում առաջի արցախյան պատերազմում նշանակալի ներդրում ունեցած պրոֆեսիոնալ զինվորական։ Նրա փոխարեն զինված ուժերի գլխավոր շտաբի պետը նշանակվել նույն օրը զինված ուժերի ամենավարկաբեկված, ամենաթույլ, որևէ հեղինակություն չունեցող մի երրորդ կարգի գեներալ Արտակ Դավթյանը։ Ուրեմն դրա հեղափոխություն չի ունեցել, որևէ հեղինակություն չի ունեցել զինված ուժերում, ոչ մի բանով աչքի չի ընկել։ Իսկ որպեսզի հասկանանք մենք ում հետ գործ ունենք, անցած տարի սեպտեմբերի 13-ին 14-ին այդ պաշտոնից արդեն ազատվել էր։ Լրագրողներից մեկը նրան հարց է տալի, ասում է, պարոն գեներալ, շտաբի պետ է եղել, արդեն դարձել է գեներալ լեյտենանտ։ Ասում է, դուք ինչ կարծիքի եք այդ մարտական գործողությունների մասին։ Հայաստանում պատերազմը ճշտամի ներխուժել է Հայաստանի տարածք, դուք որպես զինվորական, որպես շտաբի նախկին պետ, ինչ կասեք։ Գիտեք ինչ է պատասխանում նա, ասում է, որ ինքը հիմա ծառայության մեջ չի եւ իրան դա չի հետաքրքրում։ Այսինքն, եթե ինքը բանակից, պետությունից փող չի ստանում տվյալ պահին, ասիկ իր ամսվա վերջի, իր մի քանի միլիոն դրամ աշխատավարձը չեն նստացնում իր հաշվին, ուրեմն իր համար մեկ է, այդ երկրում կռիվ է, կռիվ չի, զինվորականները զոհվում են, հայրենիքը պաշտպանվում է, թե չէ, այս որակի մարդը երկու անգամ է նշանակվել զինված ուժերի գլխավոր շտաբի պետ, պատկերացնու՞մ եք, երկրորդ անգամ էլ է, մի անգամ դիմակ չկրելու համար են իրեն պաշտոնից հեռացրել։ Դրանից հետո մի հատ էլ 2021 թվականի մայիսի 22-ին է նշանակվել, նորից էլ է վռնդվել այդ պաշտոնից։ 2020 թվականի հունիսի 8-ին, պատերազմից մի քանի ամիս առաջ, մոտ 2-2.5 ամիս առաջ, շտաբի պետը նշանակվել Օնիկ Գասպարյանը։ Մինչ այդ զինվորականության շրջանում որոշակի հեղինակություն դրական բնութագրվող այս գեներալը ուղղակի դարձավ ջուրի մածություն, փորձանք հայ ժողովրդի գլխին, որովհետև նա գլխավորել է շտաբը պատերազմական շրջանում, նա այս պարտության հիմնական պատասխանատուներից մեկն է, նաև իրավական պատասխանատուն է, որովհետև Հայաստանում պատերազմ չի հայտարարվել 2020 թվականին, ոչ Հայաստանն է պատերազմ հայտարարել Ադրբեջանին, ոչ Ադրբեջանն է պատերազմ հայտարարել Հայաստանին, հետևաբար Նիկոլ Փաշինյանը չի հանդիսացել զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար։ Իրավական իմաստով այդ գործառույթը իրականացրել է զինված ուժերի ընդհանուր ղեկավարման զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանը։ Բայց ինչպես Նիկոլ Փաշինյանը իր բազմաթիվ հարցազրույցներում է հաստատել, իր ելույթներում նա փաստացի ստանձնել է զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարի գործառույթները եւ Օնիկ Գասպարյանը ընդունել է դա, ենթարկվել է նրա ապօրինի հրամաններին եւ կազմակերպել է, մասնակից է դարձել պարտության կազմակերպմանը։ Իսկ 2021 թվականի փետրվարին հայտնի հայտարարությունից հետո ցուցաբերել է անողնաշար կեցվածք եւ դարձել ճակատագրական թշնամին հայ ժողովրդի։ 2021 թվականի Օնիկ Գասպարյանին պաշտոնանք անելուց հետո զինված ուժերի գլխավոր շտաբը հայտնվել էր ուղղակի ճգնաժամի մեջ, ով հասնում իրեն գլխավոր շտաբի պետեր հրճակում, այդ թվում նաև շտաբի պետի տեղակալ Ստեփան Գալստյանը, որը պաշտոնավարել է 12 օր, հիմա գտնվում է բանտում, Ստեփան Գալստյանը նույնպես ձերբակալված է։ Նորից Արտակ Դավթյանին են նշանակում, պաշտոնավարում ընդամենը 340 օր, 2022 թվականի փետրվարի 24-ին ազատվում է աշխատանքից։ Այդ ընթացքում առաջանում է տևական դադար եւ շտաբի պետի պարտականությունները կատարում է մի էլի անհայտ մի գեներալ Կամո Քոչունց, որը հիմա շտաբի պետի տեղակալն է։ Դրանից հետո 2022 թվականի հուլիսի 14-ից շտաբի պետը նշանակվել Էդուարդ, ուրեմն Ասելյանը։ Իդեպ ասեմ, շտաբի պետերի նման ինտենսիվ փոփոխություններ եղել են նաև Արցախի պաշտպանության բանակում 2018 թվականից հետո։ 2018 թվականից մինչև հիմա Արցախի պաշտպանության բանակը այդ կար ժամանակահատվածում ունեցել է 4 հրամանատար։ Պաշտոնից հեռացված գեներալներ եւ զինվորականներ։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանի հիմնական խնդիրներից մեկը բանակը թիրախավորելու,
Դա որոշակի փորձառություն ունեցող, որոշակի գիտելիքներ ունեցող, դեռևս երիտասարդ ու մարտունակ գեներալներին բանակից հեռացնելն է։ Որ գեներալի զինվորական ծառայության ժամկետը որ անցել է, այսինքն պայմանագրի ժամկետը, նրանց հետ վերստին պայմանագրեր չեն կնքվում եւ արձակվում են դեպի պահեստազոր։ Չի օգտագործում նրանց ուժը եւ կարողությունները։ Հատկապես դա եղել է 2021 թվականի փետրվարի 25-ին, երբ որ զինված ուժերի 41 գեներալներ եւ գնդապետեր հանդես եկան հայտարարությամբ, որով նշեցին, որ Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարումը դա վտանգ է, սպառնալիք է Հայաստանի Հանրապետության դրա անվտանգության համար, այդ հայտարարությունը ստորագրած բազմաթիվ գեներալներ սպաներ հետագայում պաշտոնազրկվել են եւ ազատվել են ծառայությունից. Օնիկ Գասպարյան, Տիրան Խաչատրյան, Ստեփան Գալստյան, ուրեմն Կարեն Աբրահամյան, Տիգրան Փարվանյան, Ալբերտ Բաղդասարյան, Արմեն Հարությունյան, Արայիկ Հարությունյան, ուրեմն գեներալ-մայոր, ուրեմն Գրիգորի Խաչատուրով, Արտակ Բուդաղյան, Վալոդիա Գրիգորյան, Սմբատ Գրիգորյան։ Այսինքն մյուսներին էլ չեմ անձնապես էլ չեմ ճանաչում, չեմ։ Բազմաթիվ գեներալներ եւ սպաներ արձակված են ծառայությունից։ Վերջին շրջանում տեղ ունեցած հիմնական փոփոխությունները զորամիավորումների վերաբերվում են այն ուղություններին, որոնք գտնվում են Չնամու Թիրախում։ Դրանք են Գեղարքունիք, Վայոզոր եւ Սյունիք։ Այդ պաշտպանական ուղություններում տեղի ունեցել երկրորդ բանակային կորպուսի հրամանատարի փոփոխություն, հատուկ բանակային կորպուսի եւ նրա ղեկավար կազմի փոփոխություն։ 2023 թվականի ապրիլի 12-ից Պաշտոնից ազատվել է ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի հրամանատար Արման Մարչալյանը եւ մինչ օրս, այսինքն 5 ամսից ավելի արդեն այդ պաշտոնում որևէ նշանակում չի կատարվել։ Սա այն դեպքում, երբ որ հայ-ադրբեջանական սահմանում կառավարության նիստում որոշում է կայացվել, որպես ուշադրություն չզեկուցվող հարց, զինված ուժերը դուրս բերել սահմանի պահպանության ուրեմն հատվածներից, եւ սահմանի պահպանությունը վստահվել է ոչ թե զինված ուժերին, այլ ԱԱՑ սահմանապահ զորքերին։ ԱԱՑ սահմանապահ զորքերը ի վիճակի են իրենց մարտական պատրաստվածությամբ, անձնակազմով, սպառազինություններով սահմանի պահպանություն իրականացնել միայն այն երկրների հետ, որտեղ հարաբերությունների լարվածություն եւ հնարավոր ռազմական գործողությունների վտանգ չկա, սահմանը ոչ միայն դեմարկացիա եւ դեմիլիտացիա է ենթարկված, այսինքն հստակ տեղորոշված է սահմանը, այլ նաեւ պատշաճ կերպով կահավորված, այսինքն անցկացված են փշալարեր, տեսադիտարկող սարքեր եւ այլն։ Միայն այդ դեպքում է ԱԱՑ սահմանապահ զորքերը ի վիճակի իրականացնել պետական սահմանի պահպանություն։ Պարզավոր հայ-ադրբեջանական սահմանում սահմանի հստակություն դեռևս գոյություն չունի, Ադրբեջանի հետ նման պայմանագիր չկա կնքված, իսկ սահմանի որևէ կահավորում գոյություն չունի։ Հերիք չի այս պայմաններում սահմանի պահպանությունը վերապահված է ԱԱՑ սահմանապահ զորքերին, զորքերի հրամանատարն էլ ազատվել է զբաղեցրած պաշտոնից ադրբեջանցիների կողմից տեղ գյուղում ներխուժումից հետո, որից հետո մինչ օրս այդ պաշտոնը մնացել է թափուր։ 2023 թվականի մարտի 14-ին զորքերի ուժերի միացյալ խմբավորման հրամանատարի պաշտոնից ազատվել է գեներալ լեյտենանտ Տիգրան Փարվանյանը, որի փոխարեն այդ պաշտոնում որևէ նոր նշանակում չի կատարվել։ Զորքերի ուժերի միացյալ խմբավորումը դա պատասխանատվություն ունի ռուսական զորամիավորումների հետ, այսինքն Հայաստանում տեղակայված ռուսական տարբեր զորամիավորումների հետ սինխրոն համակարգված, համաձայնեցված գործողությունների իրականացումը։ Եվ ահա մեր զինված ուժերում այդ պաշտոնից ազատվել է համապատասխան գեներալը մայիսի, ներողություն, մարտի 14-ին,
Mart, April, Mayıs, Hunis, Hulis, Ağustos, September. 7 ամիսա այդ պաշտոնը թափուրա եւ որևէ մեկը այդ պարտականությունները չի կատարում։ Ավելի քան 1.5 ամիսա թափուր են զինված ուժերի գլխավոր շտաբի պետի 2 տեղակալների պաշտոնները։ Մասնավորապես Ստեփան Գալստյանին եւ Անդրանիկ Մակարյանին պաշտոնազրկելուց հետո այդ պաշտոններում որևէ նշանակում չի կատարվում։ Ծիծաղելի է, չէ՞, մտածել, որ այնտեղ հիմա ինչ-որ մեկը նրանց փոխարինում է։ Եթե այդ պաշտոնի անհրաժեշտությունը չկար, ուրեմն այդ պաշտոնը չի սահմանվել։ Այդ պաշտոնը կա, ունի պարտականություններ, եւ այդ պարտականությունները ամենաբարձր մակարդակում են զինված ուժերի ու պաշտոնները թափուր են։ Տևական ժամանակ մեր երկրում թափուր է եղել նաեւ հիմա լրացված է, բայց տևական ժամանակ թափուր է եղել նաեւ պաշտպանության նախարարության հետախուզության գլխավոր վարչության պետի պաշտոնը։ Հիմա դուք պատկերացրեք, ասենք, եթե Նիկոլ Փաշինյանին զեկուցեն, ասեն, որ ենթադրենք Երևանի կենտրոնի միլպետի պաշտոնը թափուրը, կամ Հայաստանի ոստիկանապետի 2 տեղակալի պաշտոն թափուրը, կամ ոստիկանության Երևան քաղաքի վարչության ծառայության գծով պետի տեղակալի պաշտոնը թափուր է։ Ոստիկանությունը մի պաշտոն հիմա որ թափուր մնա կամ ԱԱՑ-ում, այն ինչ որ իր անվտանգություն, իր իշխանությունն է պահում, սա երևի սրտաճակ կլինի։ Բայց զինված ուժերի հրամանատարական ղեկավար կազմի պաշտոնների թափուր լինելը պետության սահմանների եւ անվտանգության պաշտպանության համար պատասխանատու պաշտոնների թափուր լինելը այս մարդուն որևէ կերպ չի անհանգստացնում, որովհետեւ իրեն իր իշխանությունն է հետաքրում, ոչ թե հայրենիքի պաշտպանությունը։ Հաջորդ ուղղությունը բանակի դեմ կատարվող քայլերի դա բարեհոգեբանական ճնշումն է զինվորականների նկատմամբ, որպեսզի նրանք չկարողանան կենտրոնանալ իրենց պարտականությունների կատարման մեջ։ Ուրեմն պաշտպանության նախարարության զինված ուժերի, Արցախի պաշտպանության բանակի գրեթե ողջ հրամանատարական կազմը անցնում է տարբեր տիպի շինծու քրեական գործերով, երևի թե մեր բանակում քիչ են այն սպաները առհասարակ, որոնք որևէ քրեական գործում չունեն որևէ դատավարական կարգավիճակ, առնվազն ՎԿ-ի կարգավիճակ, այսինքն չեն թողել սպա, որին որևէ քնիչ չի կանչել եւ ցուցմունք չի վերցել որևէ քրեական գործով, այլ չասեմ, որ բազմաթիվ քրեական գործերում հարուցված են գործեր, առաջադրված են մեղադրանքներ, ստորագրություն ա վերցված չհեռանալու մասին, այսինքն բանակը պահում են քրեական գործերով այսպիսի տոտալ վերահսկողության մեջ, որպիսի սպաները ազատ տեղաշարժվելու, ազատ որոշումներ կայացնելու, ներքին վստահություն ունենալու որևէ ռեսուրս եւ հնարավորություն չունենան։ ԱԱՑ կողմից վերջին շրջանում պարբերաբար տեսանյութեր է հրապարակվում, տեղեկություններ են տարածվում այս կամ այն զինվորականի հայրենիքի դավաճանության մեղադրանքով ձերբակալությունների վերաբերյալ։ Հետագայում պարզվում է, որ այդ քրեական գործերը շինծու են, մեղադրանքները չի հիմնավորվում, շատ քիչ դեպքեր կան, շատ քիչ բացառիկ են դեպքերը, եւ կան դատարանի որոշումներ, որոնցով ապացուցվել է այդ մարդկանց հանցանքը, իսկ հանցանքի առարկան դա մակերեսային ըստ իրենց հաղորդագրությունների, որ նայում ես, ոչ շատ մեծ էական նշանակություն ունեցող տեղեկություններ ճշտամուն փոխանցել։ Իհարկե դա չի արդարացնում որևէ տիպի դավաճանությունը, բայց այն դեպքում, երբ որ Նիկոլ Փաշինյանը ճշտամուն փոխանցել է ականապատ դաշտերի քարտեզներ, որոնք ռազմական բնույթի ուժ գաղտնի տեղեկությունները եւ մնում ազատության մեջ, եւ այդ ֆոնի վրա Facebook-ի մի գեղեցիկ աղջիկա պրոֆիլին մի լեզենատի կողմից իրան զորամասի համարը փոխանցելու տեղեկությունը հայրենիքի դավաճանության որակումով դատել, տեսանյութերով ցույց տալ, այդ տեսանյութերը տարածել, զինվորական համազգեստով սպաներին պարկածնել գետին, նկարանել եւ այլն, դա ընդամենը մի նպատակ ունի՝ վարկաբեկել բանակը եւ ասել, որ դուք դավաճաններ եք։
Երբ որ Նիկոլ Փաշինյանը ընտրվեց արդեն, նրանք ազգային ժողովի ելույթ ունեցավ, ասաց որ գերի հայտնվելու հանգամանքները պետքա պարզվեն եւ գերիներին պետք չէ հերոսացնել։ Մինչև ընտրությունները, այդ թվում ընտրություններից առաջ հունիսի 15-ին, եթե չեմ սխալվում, երբ որ գերիներ եկան Հայաստան, ինքը ասում է, մեր եղբայրները վերադառնում են։ Ինչ իր որդուն պատրաստ էր տալ գերիների վերադարձման համար։ Գերիները 2 ամիս էլ կդիմանան։ Իսկ երբ որ արդեն ընտրությունները ավարտվեցին, ասած գերիները հանցագործներ են։ Գերիները հանցագործներ են, ինչի՞ պիտի նրանք հայտնված լինեին գերության մեջ։ Բերեք քննենք, ու դրանից հետո ինչքան գերի եկելա, քրեական գործերը հարուցվել են կամ ձերբակալվել են, կամ ստորագրություն են վերցրել չհեռանալու մասին։ Եվ դա առիթ է տվել, որ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը մի անգամ ասաց, ի՞նչ տարբերություն նրանք մեր բանտերում են նստած, թե Երևանի բանտերում։ Միևնույնն է, մենք որ նրանց հանձնում ենք Հայաստանի իշխանություններին, Հայաստանի իշխանություններն են իրենց կալանավորում եւ ձերբակալում։ Իլհամ Ալիևի հայտարարությունից հետո, սա բանակի նկատմամբ կատարվող մյուս քայլը, դա համատարած դասալքության մասին տեղեկությունների տարածումն էր։ Վարշավայի տիկին Աննա Հակոբյանը Տաուշի մարզում զոհված զինծառայողներից մեկի հուշարձանի բացման արարողության ժամանակ կրկնելով Ալիևի հրապարակած թիվը հայտարարել է, որ 44 օրյա պատերազմի ժամանակ հայկական բանակն ունեցել է 11,000 դասալիկ։ Այս թիվը չի հաստատել անգամ Հայաստանի դատախազությունը կամ քննչական կոմիտեն։ Այսինքն, այս պահին շինծու կլնի, թե իրական կլնի քրեական գործերով, առաջադրված մեղադրանքներով 11,000 թիվը շատ հեռու է, եթե չեմ սխալվում, այնտեղ 300 թե 700 մարդու է մեղադրանք առաջադրված, մարտական առաջադրանքը չկատարելու, խուսափելու եւ այլ դասալքության հատկանիշներ ունի։ Այսինքն 11,000 թիվ նույնիսկ իրենց իրավապահ համակարգը չի հաստատում, բայց սրանով իրենք այդ տրամադրությունն են ստեղծում բոլոր զինվորականներին, ասում են, որ դուք դասալիք եք եւ պարտության ամբողջ մեղքը իրենց կազմակերպած, պլանավորած պատերազմի, իրենց կազմակերպած, պլանավորած պարտության մեղքը գցելով այն զինվորականների վրա, որոնք 44 օր կարողացել են 4 օրյա ռեսուրսով պաշտպանել իրենց պահպանության գիծը, ընդամենը ունենալով 1 ճեղքում այն հատվածից, նորից եմ կրկնում, որի վերաբերան Նիկոլ Փաշտյանը ճշտամուն հայտնել է տեղեկություններ։ Զինված ուժերում այլ կադրային նշանակումների վերաբերան շատ արագ ասեմ, հայտարարությունը, օրինակ փոխնախարարների հիմիկվա նշանակումները։ Պաշտպանության փոխնախարարներից ոչ մեկը զինված ուժերի հետ որևէ առնչություն չունի։ Այսինքն ոչ զինվորականներ են, ոչ մարտական ուղի են անցել։ Պատասխան Երևանի նախկին քաղաքապետ Հրաչյա Սարգսյանը նշանակվել է պաշտպանության փոխնախարար, կամ ֆինանսների նախարարության գնումների վարչության նախկին պետը նշանակվել է պաշտպանության փոխնախարար։ Նախկին ոստիկանապետը, որ ամբողջ կյանքում ոստիկան է եղել, նշանակվել է պաշտպանության փոխնախարար։ Նույնը վերաբերում է նախարարի խորհրդականներ, օգնականներ, ովքեր ՊՆ-ի հետ կապ ունեն, նրանք ուղղակի հայտարարություն են արձանագրում, թե ում են տեսնում այդ պաշտպանության նախարարության միջանցներում։ Երիտասարդ սիրունատես աղջիկներ, որոնք չգիտեմ, նախարարի օգնականներ են, կամ պաշտպանության նախարարի խորհուրդ տվողները, հիմա խորհրդականներ, աբարանցի ռազմիկն է, մեկ էլ Սյունիքի նախկին մարզպետ Մելիքսեթը, որոնք պաշտոնից ազատվել են, երբ որ պարզվեց, որ իրանք բարձրագույն կրթություն չունեն, իրանց դիպլոմները կեղծ է, հետևաբար իրավունք չունեն մարզպետի պաշտոն զբաղեցնել, ազատվել են մարզպետի պաշտոնից, նշանակվել են պաշտպանության նախարարի խորհրդական, որի համար նույնպես պահանջվում է բարձրագույն կրթություն։ Այս երկու գրագիտության այդ լուրջ խնդիրներ ունեցող եւ հայրենիքը ճշտամուն հանձնելու գործի ուղիղ կազմակերպիչները դարձել են պաշտպանության նախարարի խորհրդականներ։ Բանակի հանդեպ տարվող քաղաքականություն։ Ուրեմն 40-ը ասում եմ միայն այն, ինչ պատերազմից հետո է, որովհետև պատերազմի հանգամանքների մասին ես խոսելու առիթ ունեցել եմ։
Պատերազմից հետո դադարեցվելա Արցախ որևէ տեսակի սպառազինությունների եւ ռազմամթերքի մատակարարումը, որի, այսինքն այդ սահմանափակման, այդ արգելքի մասին որևէ հիշատակում չկա նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ. Այսինքն նոյեմբերի 9-ի հայտարարության մինչև դեռ Լաչինի միջանցքը փակվելը, երբ Լաչինի միջանցքը փակվելա 2022 թվականից 2 տարի շարունակ, նույնիսկ զինվորական համազգեստով մարդ թույլ չէին տալի, որ Հայաստանից գնա Արցախ. Նման սահմանափակում չի եղել, այսինքն դա Ալիևի ադրբեջանցիների բանավոր պահանջն է, որին սրանք լուռ եւ հես համաձայնել են Արցախը թողնելով պատերազմից հետո առանց ռազմամթերքի, առանց սպառազինությունների. Պատերազմից հետո փաստացի լուծարվել է Արցախի պաշտպանության բանակը, որի հիմքը, հենքը, հիմնական կազմը, անձնակազմը եղել են Հայաստանի քաղաքացի հանդիսացող ժամկետային զինվորական ծառայողները. Պատերազմից հետո տեղի ունեցած բոլոր զորակոչերի ընթացքում պաշտպանության բանակից մեր ժամկետային զինծառայողները զորացրվել են եւ պաշտպանության բանակի համալրում նոր ժամկետային զինծառայողներով չի իրականացվել։ Նման սահմանափակում նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ կամ որևէ այլ փաստաթղթում, որևէ այլ հայտարարության մեջ գոյություն չունի։ Սա Նիկոլ Փաշինյանի եւ Իլհամ Ալիևի բանավոր պայմանավորվածության հետևանք է։ Պատերազմից հետո վերակազմավորվել է եւ ըստ էության լուծարվել է զինված ուժերի 4-րդ բանակային զորամիավորումը, 4-րդ կորպուսը, որի պատասխանատվության տիրույթը եղել է հայ Նախիջևանյան սահմանը։ Այսինքն Արարատի մարզի մի հատվածը, որտեղ սկսում է Նախիջևանի հետ սահմանը, Վայոց ձորի մարզը Նախիջևանի հետ սահմանակից հատվածում ամբողջությամբ, Սյունիքի մարզը Նախիջևանի հետ ամբողջությամբ։ Հիմա այս սպասվող հնարավոր ենթադրվող մարտական գործողությունների հիմնական հարցակումը նախատեսվում է ադրբեջանցիների նաև Նախիջևանի կողմից, որտեղ 2013 թվականից այնտեղ տեղակայված Ադրբեջանի զինված ուժերի 5-րդ բանակային կորպուսը վերակազմավորվել է որպես համազորային բանակի։ Այսինքն ադրբեջանցիները Նախիջևանում իրենց տեղակայված զորամիավորումը բանակային կորպուսից դարձրել են համազորային բանակ, իսկ հայկական կողմում պատերազմից հետո որոշվել է լուծարել այդ բանակի դեմ կանգնած բանակային կորպուսը, 4-րդ բանակային կորպուսը։ Գլխատվել է 2-րդ բանակային կորպուսը այս տարվա հունվարի 19-ին Եղարքունիքի մարզի Ազատ գյուղում զինվորական կացարանում տեղի ունեցած ողբերգությունից հետո։ Այդ ողբերգությունից հետո ոչ մի քաղաքական պաշտոնյա, սկսած պաշտպանության փոխնախարար, նախարար կլինի, թե վարչապետ, ոչ մեկը պատասխանատվության չի ենթարկվել։ Ոչ մի քաղաքական պաշտոնյա, նույնիսկ պաշտոնակ չի արվել, հրաժարական չի տվել։ Բայց այդ առիթը օգտագործելով պաշտոնից ազատել են երկրորդ բանակային կորպուսի հրամանատարը, կորպուսի շտաբի պետ, կորպուսի հրամանատարի տեղակալը, կորպուսի թիկունքի պետը, կորպուսի հրամանատարի մարտական հերթապահության գծով տեղակալը, բրիգադի շտաբի պետ հրամանատարի տեղակալը, բրիգադի հրամանատարի տեղակալ թիկունքի գծով, բրիգադի ինժեներական ծառայության պետը, բրիգադի ինժեներա սակրավորային վաշտի հրամանատարը։ Այս զինվորականները կարող էին պաշտոնից ազատվել միայն ծառայողական քննության ուսումնասիրությունների արդյունքով։ Իսկ Սուրեն Պապիկյանը նրանց բոլորին պաշտոնից ազատել է դեպքից մի քանի ժամ հետո, առանց որևէ ծառայողական քննություն իրականացնելու։ Դեպք եղել է գիշերը ժամը 1-ի սահմաններում, առավոտյան ժամը 11-ին պաշտպանության նախարարը կառավարության նիստում զեկուցեց, որ այս պաշտոնյաները ազատվել են իրենց զբաղեցրած պաշտոններից։ Հատուկ բանակային կորպուսի ղեկավար կազմը, որը հիմա այս պահին պատասխանատու է հայ-ադրբեջանական սահմանի վերահսկողության համար Սյունիք Վայոց ձոր հատվածում, 2023 թվականի փետրվարի 1-ին
տեղի ունեցել ղեկավար կազմի փոփոխություն։ Մասնավորապես նշանակվել է կորպուսի նոր հրամանատար, կորպուսի շտաբի պետ, կորպուսի հրամանատարի տեղակալ, կորպուսի հրամանատարի տեղակալ։ Սա այն դեպքում, երբ որ բանակային զորամիավորներում ղեկավար կազմի փոփոխությունը իրականացվում է աստիճանաբար ադապտացիոն շրջանը ապահովելու նպատակով։ Այսինքն, եթե նշանակվում է նոր հրամանատար, տեղակալները պետք է շարունակեն հները պաշտոնավորել, մինչև նոր հրամանատարը կհարմարվի ծառայությանը, այնուհետև հրամանատարների տեղակալներից մեկի փոփոխություն, ադապտացիոն շրջան, նոր կարող է լինել մեկի փոփոխություն եւ այլն։ Այս բանակային կորպուսը, որը պատասխանատու է, նորից եմ կգնում, Սյունիք Վայոզորի համար, Գեղարքունիք ընդեղից են փոխի ամբողջությամբ գլխատը, այս բանակային կորպուսը փոփոխություններ են արել 2023 թվականի փետրվարի 1-ին։ 5-րդ բանակային կորպուսի հրամանատարի փոփոխություն տեղի ունեցել 2023 թվականի փետրվարի 18-ին։ Նույնպես բանակային կորպուսի պատասխանատվությունը մնում է Սյունիք Վայոզոր հատվածում։ Ուրեմն 44 օրյա պատերազմի օրերին Էրատո Ջոկատի ինստրուկտոր կոչվող Բադասյանն է, որը նշանակվել է այդ պաշտոններից մեկում։ Ադրբեջանի փաստորեն ստացվում է, որ հնարավոր ռազմական ագրեսիայի բոլոր թիրախները հանդիսացող ուղություններում տեղի է ունեցել զինված ուժերի ղեկավար կազմի փոփոխություն։ Ուրեմն վերջին շրջանում հերթական անգամ նորից ձերբակալվեց Պաշտպանության նախարարության սպառազինություններ մատակարարող հիմնական ընկերություններից մեկի ղեկավարը Դավիթ Գալստյանը, շատերին հայտնի Պատրոն Դավո մականունով, ինչի համար արդեն երրորդ անգամ ձերբակալվում Դավիթ Գալստյանը։ Հիմնական խնդիրը բանակի սպառազինությունների խափանումն է, որովհետև այն ինչի մեջ որ մեղադրվում է Դավիթ Գալստյանը, անկախ դրանից այդ մեղադրանքը հիմնավոր է թե չէ, իր ազատության մեջ լինելը որևէ իմաստով չի կարող խոչընդոտ հանդիսանալ վարույթի իրականացմանը։ Բայց հատուկ ձերբակալում են այդ մարդուն, գրեթե էքսկլյուզիվ մատակարարն, այսինքն մեր ՊՆ-ն է շի, որ 30 մատակարար ընկերությունի մեկ իրանն է։ Հիմնական սպառազինությունները մատակարարում է Դավիթ Գալստյանին պատկանող ընկերությունը։ Եվ նրան ամեն անգամ ազատազրկելու հիմնական նպատակը բանակը սպառազինությունների մատակարարման գործընթացի խափանումն է, որովհետև նրա նկատմամբ քրեական գործը, ես գործի նյութերին ծանոթ չեմ բնականաբար, ենթադրություն եմ անում, որ նաև կալանք է դրված նրա գույքի հաշիվների վրա, քանի որովհետև այնտեղ նյութական բաղադրիչ չէ կա այդ գործերում, այդ նշանակում է, որ խափանված է բանակի մատակարարումները։ 2023 թվականի սեպտեմբերի 16-ին չզեկուցվող որոշումը կայացրել կառավարությունը, պետական սահմանների պահպանությունը բանակից ԱԱՑ սահմանապահ զորքերին հանձնելու վերաբերյալ։ Սրա առաջ ես սրա մասին քիչ առաջ խոսում էի, որ որոշել են սահմանի պահպանությունը վերապահել ԱԱՑ զորքերին, ԱԱՑ զորքերի հրամանատարին էլ ազատելով այդ պաշտոնից, պաշտոնը թողնելով Թափուր։ Բանակում հիմա իրականացնում են համընդհանուր ատեստացիա։ Այդ ատեստացիայի իմաստը պրոֆեսիոնալ զինվորականներին, հիմնականում պայմանագրային զին ծառայողներին ծառայությունից ազատելն է։ Մեր պայմանագրային զին ծառայողները, այսինքն բանակի հիմնական կազմը կազմված է ժամկետային զին ծառայողներից, 18-ից 20 տարեկան երիտասարդները եւ պայմանագրային զին ծառայողներ։ Պայմանագրային զին ծառայողները, նրանք որպես կանոն այդ սահմանամերձ գյուղերի բնակիչներն են եղել, որոնք որ իրենց գյուղն են պաշտպանում, իրենց մոտիվացիա ունեն, լրացուցիչ եկամուտ են ստանում իրենց գործունեությունից։ Արդեն մի քանի տարիներ, շատերի դեպքում արդեն 10 տարուց ավել, 15 տարի ծառայության մեջ են, շատ լավ ծանոթ են իրենց տեղանքին, իրենց հրամանատարներին, իրենց առջև դրված խնդիրներին եւ ֆունկցիոնալ են իրենց պարտականությունների կատարման հարցում որպես զինվորական։ Բայց հիմա իրականացնում են ատեստացիա, բնականաբար այդ մարդիկ են
Ատեստացիայի ժամանակ պետքա, չգիտեմ, օրենքները կարդան, այս բաները կարդան եւ այլն, տղերքի մեծ մասը դա չի կարող անի։ Ատեստացիայի հետևանքը, հիմնական նպատակը այդ փորձառու բանիմաց զինծառայողներին ծառայությունից ազատելն է։ Իդեպ ասեմ ձեզ, որ պայմանագրային զինծառայողների պայմանների փոփոխություն գրեթե չի եղել, նրանց աշխատավարձները ոստիկանների, բարեկների աշխատավարձերի համեմատ անգամներով տարբեր է։ Եվ նրանցից շատերին հենց հիմա ուղղորդում են, ասում են՝ գնացեք դարձեք բարեկ, գնացեք դարձեք ոստիկան, որպեսզի ազատեն նրանց զինվորական ծառայությունից։ Եվ դրա փոխարեն ինչ են իրականացնում, իրականացնում են, այսպես ասած, վարժանքներ։ Նախկինում Հայաստանում միշտ վարժանքներին, որ կանչել են 3 ամիս ժամկետով։ Հիմա փոփոխել են այս կարգը եւ վարժանքների են կանչում սովորական քաղաքացիական անձանց, ովքեր նախկինում զինվորական ծառայություն են անցել ժամկետային 25 օրով։ Ինչ է դա նշանակում։ Այդ 25 օրից 10 օրը ուղարկում են ինչ-որ մի զորամասում զինվորական նախնական պատրաստության, մյուս 15 օրը ուղարկում են մարտական հերթապահության։ Այսինքն, այս պայմանագրայիններին, որ ազատել են, դրանց փոխարեն մարտական հերթապահության են ուղարկում վարժական հավաքի մասնակիցներին։ Իրականում նման իրավունք նրանք չունեն, որովհետև վարժական հավաքի մասնակցի նպատակը դա այն է, որ ինքը իր զինվորական ծառայության ընթացում ստացած գիտելիքները, փորձը, հմտությունները նորից թարմացնի, վերապատրաստում անցնի, որ պատերազմի դեպքում, զորահավաքի դեպքում եւ այլն, իրեն որ կանչեն ծառայության, ըստ իր մասնագիտության ինքը գնա իր մարտական խնդիրը կատարի, այսինքն հրետանավորը գնա հրետանային ստորաբաժանումում ծառայի, տանկիստը գնա տանկային ստորաբաժանում, կապավորը կապի եւ այլն։ Բայց հաշվի չառնելով այս տղերքի մասնագիտությունը, 10 օր տանում են մի զորամասում նախապատրաստում ու միանգամից 15 օր մարտական հերթապահություն, կապ չունի ինքն իր ծառայության ընթացքում ինչ մասնագիտություն ա ունեցել։ Այս տղերքը դառնում են հիմնականում զո ամենասովորական մարտական գործողությունների ժամանակ։ Վերջին օրերին Գեղարքունիքում մեր 3 զոհված զինծառայողներից 2-ը եղել են վարժական հավաքի մասնակիցներ։ Վերջին շրջանում Սյունիքի մարզի ուրեմն այդ հատվածում գյուղի անունը չեմ բարանում հիշում, զինվորականը գերության վերցեցին ադրբեջանցին, նորից վարժական հավաքի մասնակից։ Այսինքն, քանի որ իրենք պատրաստ չեն մարտական խնդիրներով, առաջինիս մարտական գործողությունների դեպքում այս տղերքը դառնում են զո։ Եվ իմանալով հանդերձ, հիմա դա սիստեմատիկ կերպով իրականացվում։ Նախորդ կառավարության նիստում նորից որոշում կայացվեց հերթական վարժական հավաքներ իրականացնելու վերաբերյալ։ Ընդամենը այսօր, 3 եւ այսօր մամուլում տեղեկություններ տարածվեց, որ 2023-24 թվականների ուսումնական տարվանից, այս տարվանից սկսած, կրճատել են զինղեկների հաստիկները բոլոր հանրակրթական դպրոցներում։ Ուրեմն զինղեկները ունեն մի առանձնահատկություն՝ ի տարբերություն մյուս ուսուցիչների։ Եթե ուսուցչի աշխատավարձը, ծանրաբեռնվածությունը, դրույքը որոշումա իր ժամերի քանակով, թե կախված աշակերտների քանակից, դասարանների թվականակից, ծանրաբեռնվածությունից, ապա զինղեկների պարագայում նրանք ստանում էին անկախ աշակերտների թվականակից, նրանք ստանում էին ուսուցչի 1 դրույքի վարձատրություն, այսինքն զինղեկները ավելի բարձր աշխատավարձ էին ստանում, քան մյուս ուսուցիչները։ Ինչի համար է դրա նպատակը, որովհետև փաստացի, եթե մեր զինվորականները 2 տարի ժամկետային ծառայություն են անցնում, 4 տարի էլ դպրոցում նրանք նախնական զինվորական պատրաստություն են անցնում, այսինքն իրականում մեր բանակը ոչ թե 2 տարի է, այլ 6 տարի է, որովհետև 4 տարի էլ դպրոցում պետք է նախնական զինվորական պատրաստություն անցնեն։ Եվ այդ գործը կարող են իրականացնել միայն զինղեկները, որոնք տղամարդիկ են։ Այսինքն, եթե տղամարդուն այդ քաղաքում ապրող, որ իր ընտանիքի հիմնական կերակրողն է, դու նրա 180,000 դրամանոց աշխատավարձը միանգամից դարձնում ես 90,000 դրամ, ինչը որ արել են արդեն այս ուսումնական տարվանից սկսած, նշանակում է, որ զինղեկների մեծ մասը
թողնելու է իր այդ աշխատանքը եւ դպրոցները շատ դպրոցներ ուղղակի զինղեկ չեն ունենալու։ Սա էլ այս տարվա այս վերջին օրերի ուրեմն նորություններից է։ Հաջորդը՝ բանակի հետ տարվող քաղաքականության մյուս ուղղությունը՝ սպառազինություններ։ 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո մեր բանակը գրեթե սպառազինություններ ձեռք չի բերել։ Հիմնական տեղեկությունը, որ սրանք մեզ հայտնում են, լինի պաշտպանության նախարար, անվտանգության խորհրդի քարտուղար, արդե վարչապետ, դա այն է, որ մեր պետությունը փողի պրոբլեմ չունի, մենք փող ունենք, ուղղակի մեզ զենք չեն վաճառում, ոչ մեկ զենք չի վաճառում։ Սա ասում են այն դեպքում, այն երկրի պարագայում, որին ասենք Ռուսաստանը մինչև ադրբեջանա-թուրքական հեղափոխությունը նույնիսկ Իսկանդերա վաճառ է զինատեսակ, որը Ռուսաստանի բանակից ուրիշ ոչ մի երկրի բանակում չի եղել։ Իդեպ 44-օրյա պատերազմի ժամանակ էլ չի կիրառվել։ Հիմա այս մարդիկ ասում են, որ մեզ որևէ մեկը զենք չի վաճառում ու դրանով են հպարտանում։ Մի բա հիշում եք, ասեցին վարչապետը ասեց, 100 միլիոն դոլար փոխանցել ենք մեր ռազմավարական դաշնակցին, որ մեզ զենք տրամադրի, բայց փո այդ բանը զենք չեն մատակարարել, հետագայում փողնել հետ են ուղարկել։ Դե որ ասում են ռազմավարական դաշնակից, բոլորս միանգամից հասկանում ենք, որ դա պետք է լինի Ռուսաստանը, չէ՞, ելով է մեզ ռազմավարական դաշնակից իբր։ Հիմա մեկը պարզում հայկական ժամանակն էլ գրում է, որ ըստ իրենց ունեցած աղբյուրների, այսինքն Աննա Հակոբյանը գրում է, որ իր ունեցած աղբյուրներով այդ ռազմավարական դաշնակիցը, որը որ մեզ զենք չի տվել, Ռուսաստանն է, այսինքն ով որ կասկածում էր, որ կարա Ռուսաստանն լինի, հայկական ժամանակն ասած Ռուսաստանն է։ Հետագայում պարզվեց, որ գիտեք որտեղից է եղել դա, Հորդանանից, այսինքն 100 միլիոն դոլար փոխանցել են Հորդանան կանխավճար զենք առնելու համար, այդ զենքի գործարքը չի եղել, փողը հետ են փոխանցել։ Իսկ Հորդանանը մեզ ինչ ռազմավարական դաշնակից, կամ Հորդանանից ինչ զենք պիտի առնեն։ Հիմնականում Հորդանանից մինչև հիմա որ առել են, առել են ռուսական հին զենքեր, 50-ական, ինքը ասում է, չէ, 80-ական թվականների էջը փակել են, 50-ական, 60-ական թվականների զենքեր, որ ժամանակին Հորդանան առետարը չի օգտագործել, այդ մետաղի ջարդոնի պես զիբիլը բերել ծախել են սրանց վրա, երկրորդ գործակն չի կայացել։ Արդեն 2 տարիա խոսում են Հնդկաստանից զենք առնելու մասին, դե պարզա, որ մինչև հիմա մեր զինված ուժերում հնդկական զենք գոյություն չունի, ու ոչ մեկը չի հարցնում էլ, ասենք օրինակ հնդկական զենքի առանձնահատկությունը, առավելությունը ինչու՞մ է, որ դուք դրա ռուսական անալոգը չեք առնում, այլ առնում եք հնդկականը, որը որ պատենտա ռուսականին, այսինքն հնդկական ընկերությունը ռուսական ընկերությունից պատենտ առել, որ նույն զենքից, որ ռուսներն ունեն, արտադրեն իրանք։ Այն դեպքում, երբ որ որպես հաբ կանդամ երկիր Հայաստանը ունի առավելություն Ռուսաստանից ձեռք բերելու սպառազինություններ Ռուսաստանի ներքին գներով, այսինքն ռուսական ռազմարդյունաբերական ընկերությունները ինչ գնով որ ռուսական բանակին են զենքը մատակարարում, այդ գնով նաև իրանք պատրաստ են Հայաստանի զենք մատակարարում, բայց սրանք հատուկ չեն առնում, կամ ասում են Ֆրանսիայից զենք են, այդ վերնագրերը դնում են, որ Ֆրանսիայից են, պարզվում է, որ դա ոչ թե զենք է, այլ բեռնատար մեքենաներ, որովհետև Ֆրանսիան ԵԱԿ անդամ պետություն է, միացել է սովորական սպառազինությունների չտարազման կոնվենցիային, եւ հակամարտության դեր կա սահմանափակում եվրոպական երկրների դեպքում, որ հակամարտության մեջ գտնվող պետությունների զենքի եւ զինամթերքի մատակարարները պիտի չիրականացնեն։ Սա իհարկե ընդհանուր կանոն է, սա իրաց պարագայում Ուկրաինային չի վերաբերում, բայց ակնհայտ է, որ Հայաստանին զենք մատակարարելու հարցում ցանկացած եվրոպական երկիր, այդ թվում Ֆրանսիան, ունի կոնվենցիաներով առկա սահմանափակումներ, բայց քարոշական իմաստով իրականացնում են ակնհայտ բանակը թողնելով անզեն վիճակում։ Սա այն դեպքում, երբ որ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանը իր զինված ուժերը ամբողջությամբ համալրել է բոլոր կորցված զենքերով, զինամթերքով, որը օգտագործել է կամ վնասել է պատերազմի ժամանակ, ավելին կնքել են նոր պայմանագրեր, նոր տիպի սպառազինություններ ձեռք բերելու համար, որը մինչ այդ Ադրբեջանի բանակում երբեք չի եղել։
Հաջորդ ուղությունը դա զորավարությունն է։ Ուրեմն պատերազմից հետո հայկական բանակը ըստ էության զորավարություններ չի անցկացնում։ Ուրեմն բանակը ուներ զինված ուժերը պլանային զորավարություններ, որ տարին մեկ անգամ Մարշալ Բաղրամյանի անվան զորահրաձգարանում մեկ բանակային կորպուս իր ամբողջ անձնակազմով պլյուս զինված ուժերի այլ ստորաբաժանումների ներգրավվածությամբ անցկացնում էր պլանային զորավարություն մարտական զենքերից մարտական փամփուշներով ականներով չգիտեմ հրետանային միջոցներ ինքնաթիռներ ասիկեմ կրակելուց ընդհանրենք հրանոթը կրակում էր ոչ թե ուղղակի կրակ բացելու համար այլ իսկական սնայդատ Պատ սա տարին մի անգամ ամեն կորպուս այդ զորավարությունները անցկացրել է։ Պատերազմից հետո նման բան որևէ բանակային կորպուսի պարագայում տեղի չունեցել։ Զինված ուժերի բանակային կորպուսները եւ գնդերը ունեն իրենց պլանային զորավարությունները, որոնք պիտի անցկացնեին իրենց տեղակայման վայրերում։ Նաեւ պաշտպանության նախարարության պաշտոնական կայքը պատերազմից հետո ոչ մի նման պլանային զորավարությունների մասին հիշատակում գոյություն չունի։ Բայց դրա փոխարեն, ասենք գիտեք ինչ են անում։ Ենթադրենք, պաշտպանության նախարարությունը ծրագիր արած, որին մասնակցեց անձամբ պաշտպանության նախարարը եւ զինված ուժերի գլխավոր շտաբի պետը։ Ինչն էր այդ ծրագիրը, որ ցասին անում ենք Երևան քաղաքում, հետո կանենք նաեւ մարզերում։ Մարզերում անելու մասին ոչ մի խոսք չկա, դա ոչ մի տեղ չի եղել։ Երևանի վերաբերյալ երկու անգամ ա եղել։ Ինչ են անում աղջիկների, ասում են նախապատվությունը տրվում է կանանց։ Մի 70-80 աղջիկ ա հավաքում են ավտոբուսներով Երևանից, տանում են այդ նույն Մարշալ Բաղրամյան հրաձգարան, այնտեղ ավտո կալաշնիկով ավտոմատից 10 հատ աջինոշնի կրակոց, ասենք դե այդպես կրակոցների ժամանակ 10-ից ավել փամփուշ չեն տրամադրում։ 10 հատ կրակոց կրակում են, դե պարզ է, ոչ մենք չի կպնում եւ այլն, հետո տանում են այդ զինվորական ճաշարանում սրանց հաց են տալու ու ճամփում։ Պիկնիկ։ Կանանց մասնակցությամբ։ Կամ ասենք օրինակ պաշտպանության նախարարությունը ստեղծել է կանանց գումարտակ։ Պաշտպանության նախարարն ու շտաբի պետը անձամբ են գնում դրան մասնակցում այդ կանանց գումարտակին, որ կանանց ներգրավվածություն բանակում։ Ցանկացած զինվորական գիտի, որ ոչ մի կին իր ֆիզանոմիայով, իր կառուցվածքով, իր ֆիզիկական ուժով ուղղակի ֆիզիկապես ի վիճակի չի իր վրա կրի ռազմական հանդերձանքը, այսինքն սահավարտը, զրահաբաճկոնը, փամփուշները, լրացուցիչ, մագազինները, ավտոմատը, լրացուցիչ, սնունդը իրա եւ այլն, որը մոտարապես կարա գահաստի մինչեւ 25-30 կիլո, ինքը դա ֆիզիկապես իր վրա կրելու հնարավորություն չունի։ Ես չեմ ասում, որ դրա հետ միասին մի հատ է սար բարձրանա։ Մարտական առաջադրանք կատարի, խրամատ փորի, դա անհնար է։ Դրա համար կան այդ մինչեւ հիմա բանակում, որ ներգրավել են տեխնիկական, կազմակերպական, բուշկետ, չգիտեմ, պահես, գրադարան, նման աշխատանքներ իրականացնում։ Մարտական ստորաբաժանում կանանց մասնակցությամբ դա ծաղր է այս բանակի համար։ Կամ ասենք դրա անհրաժեշտությունը ինչու՞ է, մեր երկրում տղամարդ չկա, մեր բանակը թվակազմի, անձնակազմի խ, բայց պաշտպանության բանակ 18 տարեկաններին չեք ուղարկում։ Բայց դրանք սա Հայաստանի բանը, Հայաստանի տարածքում են, չէ՞ ծառը։ Մենք բանակի թվակազմի պակաս ունենք, որ գրացել եք կանանց գումարտակ եք ստեղծում։ Սա ծաղրի իմաստ ունի, նաև հոգեբանական իմաստ ունի, որով որ ասում են տղամարդկանց, ասում են, որ գիտեք ինչ, բանը, դուք ի վիճակի չեք, էլի հայրենիքը պաշտպանեք, կանայք են պաշտպանում, սկսած Էռատո կամավորական ջոկատից մինչև կանոնավոր ստորաբաժանումներ։ Հայաստանը մերժել է իր տարածքում եւ իր տարածքից դուրս հապկ որևէ զորավարության անցկացումը։ Դրանց փոխարեն արդեն հայտարարել են հայ-ամերիկյան զորավարությունների անցկացումը 27 օրվանից, սեպտեմբերի 11-ից։ Իրականում այն ինչ որ պիտի ամերիկացիները տանեն, դա զորավարություն չի կարելի համարել, որովհետեւ եթե մի գործողություն, որին որ բանակային ստորաբաժանումներ չեն մասնակցում, մի փամփուշ չի կրակվում, մի դաշտային գործողություն չի արվում, այլ գրասենյակային պայմաններում ընդամենը
աշխատանքային քննարկում է, թե որ իրավիճակում ինչ որոշումներ պիտի կայացվի։ Դա զորավարություն չի, դա ընդամենը աշխատանքային քննարկում է։ Բայց դրան տալիս են հատուկ հնչեղություն հայ-ամերիկյան զորավարություններ։ Ընդամենը ակնհայտ մեր հիմնական դաշնակիցների, մեր հիմնական պարտներների հետ հարաբերությունները փչացնելու նպատակով, ինչի համար էլ որ Ռուսաստանում Հայաստանի դեսպանը այս անցնող շաբաթվա ընթացքում հրավիրվել է արտաքին գործերի նախարարություն բացատրություններ տալու։ Կամ մի քանի օր առաջ պաշտպանության նախարարության ռազմաբժշկական ստորաբաժանումները համատեղ զորավարություններ են անցկացրել Գերմանիայում։ Ինչ կապ ունեն դրանք Հայաստանի տարածքում իրանք իրենց պլանային զորավարությունները չեն անցկացրել, բայց ուղարկել են Գերմանիայում այս պահին Ռուսաստանի դեմ փաստացի կռվող երկրի հետ ռազմաբժշկական ստորաբաժանումների զորավարություններ են իրականացնում։ Ու սրան հակառակ ես դες ասեմ, որ թուրք-ադրբեջանական զորավարությունները 2020 թվականից դեռևս պատերազմից առաջ հայտարարված զորավարությունները դրանք անժամկետ են, շարունակում են մնալ ուժի մեջ։ Դրա փոխարեն դրա հետ միասին 2023 թվականին պլանավորվել եւ իրականացվում են թուրք-ադրբեջանական 16 զորավարություններ, որոնցից 10 արդեն կատարվել է։ Դրանցից մեկը իրականացվել է Արցախի օկուպացված տարածքներում Ադրբեջանի եւ Թուրքիայի պաշտպանության նախարարների մասնակցությամբ, իսկ Թուրքիայի պաշտպանության նախարարը այդ զորավարությունների ժամանակ հայտարարել է, որ թուրքական զորամիավորումները կմնան զորավարությունների անցկացման տարածքում, այսինքն հայ-ադրբեջանական սահմանի Սյունիքի հատվածում, այնքան ժամանակ, քանի դեռ չի բացվել Զանգեզուրի միջանցքը։ Այսինքն հստակ մարտական խնդիր լուծող զորավարություններ, որի ստորաբաժանումները շարունակում են մնալ հայ-ադրբեջանական հատվածում։ Դրա հետ միասին իրականացվում է բանակի բարոյալքում, զինվորականների շատ-շատերում հետ, որ խոսում ես, ուղղակի զզված են պայմանների ծառայություններից, որոնք իրանք իրական, բոլորը սպասում են իրանց պայմանագրի ժամկետը անցնի, որ գնան թոշակի, որպեսզի նոր պատմությունների մեջ դրանք չհայտնվեն, դավաճանի պիտակ չունենան։ Դրա հետ միասին բանակի բարոյականության ոգին ինչով այրում, նաև բանակի նկատմամբ հանրության, պետության վերաբերմունքից։ Մարդը այսօր զինվորական ծառայողը ծառայում է, գիտի, որ անցյալ տարի սեպտեմբերի 13-ի եւ 14-ի մարտական գործողություններում զոհված զինծառայողի մարմինը դեռևս գտնվում է Չեզոք գոտում։ Մի քանի օր առաջ այդ զինվորականներից մեկի կինը, որը ունեն երկու անչափահաս երեխա, ահազանգում է իր ընտանիքի սոցիալական վիճակի մասին եւ ասում է, այդ մարդ չի մնացել, որ դիմեմ, ասեմ, ամուսնուս մարմինը տվեք, տանենք, հանձնենք հողին։ Բայց մյուս զինվորականները գիտեն, չէ՞, որ իրենք անգամ զոհվելու դեպքում կարող է գերեզման չունենան։ 44 օրյա պատերազմի ժամանակ դեռևս հարյուրավոր մեր զինվորականների մարմիններ մնացել են Ադրբեջանի վերահսկողության տարածքում, Մարտի դաշտում, եւ որևէ մեկը անգամ այդ թեմաներ չի քննարկվում, որ բերեն զինվորական կարգով մեր հայրենիքի պաշտպանների մարմինները հանձնեն հողին։ Որը որ նաև նոյեմբերի 9-ի փաստաթղթի կարևորագույն կետերից մեկն է, որ իրականացվում է, անհապաղ իրականացվում է զոհվածներին, մարմինների, մասունքների, գերիների, այլ կարգավիճակ ունեցող մարդկանց շտապ փոխանակում։ Այդ կետը չի կատարվել, զինվորականը գիտի, չէ՞, որ ինքը ծառայության մեջ գտնվելով ինքը լքված է այդ պետությունից, որովհետև Նիկոլ Փաշինյանի զինվոր պետ չի, իրան բանակ պետ չի, իրան հայրենիք պետ չի, իրան պետք ընդամենը ոստիկանական խմբավորում իր հանցավոր իշխանությունը պահելու համար։ Պաշտպանական ծախսեր, ասեցի արդեն, որ մեծ մասը մեծ պետական բյուջեի տարեկան հաշվետվության վերևում է, որ Պաշտպանության նախարարությունը թեր ֆինանսավորում է ծախսերից կատարողականը, եթե այնտեղից հանում ես իրաց աշխատավարձեր, դիզվառելի, էլեկտրակայանի ծախսեր եւ այլն կոմունալ ծախսեր, հիմնական ծախսը, որ վերաբերում է սպառազինությունների ձեռքբերմանը, չեն իրականացնում։ Կանխավճարներ են տալի ծախսեր ցույց տալու համար, տեղական արդյունաբերողներին ֆինանսավորում են ամբողջությամբ, նրանց մի զգալի մասի
արտադրանքի դեռևս բանակի չընդունված լինելու պարագայում։ Այսինքն, տեղական առով ռազմարդյունաբերական ընկերություններ կան, որ ենթադրենք արտադրումը անօթաչու թռչող սարք։ Դեռևս բավարար փորձարկումներ չանցած շատ արտադրողների մոտ մարտական ֆունկցիոնալությունը չափածուցված, փողը տվել է 100% կանխավճար, ենք որ ծախս ցույց տան։ Տալիս են ու բանակը դա ըստ էության չեն օգտագործում։ Զորավարություններն էլ անցկացրել։ Նաև չի իրականացվում հրամանատար շտաբային շանթ զորավարությունը, որը պետության ղեկավար կազմի համար է բանակը նախապատրաստելու համար։ Ինչ է անհրաժեշտ իրականացնել այս իրավիճակում, որպեսզի միայն հայտարարություններով չլինի։ Երկրում մեր պետք է հայտարարվի ռազմական դրություն։ Սա իհարկե ինչ որ ասում եմ ամեն ինչ իշխանապահությանից հետո Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարման շրջանում որևէ ֆունկցիոնալ արդյունք մենք մեր պետությունից բանակից չենք կարող ստանալ։ Նա այն փորձանքն է, որը նույնիսկ այն մարտական ամենաինտենսիվ գործողությունների ժամանակ պաշտոնից հեռացնելը ճիշտ է։ Երբեք չպետք է մտածես ասես պատերազմ, ինքը պետության ղեկավարը, թող մնա տեսնենք ինչ անում։ Իր անելիքը վնասա պետությանը ցանկացած փուլում։ Նրան պաշտոնից հեռացնելու հաջորդ օրը երկրում պետք է հայտարարվի ռազմական դրություն։ Սա ոչ թե իմ պատկերացումն է, ցանկությունն է, այլ մեր սահմանադրության իմպերատիվ պահանջն է։ Մեր սահմանադրությամբ ասում է Հայաստանի Հանրապետության վրա ռազմական ներխուժման կամ դրա սպառնալիքի առկայության կամ պատերազմ հայտարարելու դեպքում հայտարարվում է ռազմական դրություն։ Չի ասում կարող է հայտարարվել, իմպերատիվ է պահանջը։ Նիկոլ Փաշինյանը կառավարության վերջին իստում սեպտեմբերի 7-ին ասում է Հայաստանի վրա Ադրբեջանը հարձակվել է, զորքեր են կուտակել նոր հարձակման համար, այսինքն կա իրական վտանգ, որ դրան պիտի հաջորդի այդ նույն նիստում որոշում ընդունել ռազմական դրություն հայտարարելու մասին, բայց չէ, որոշում են ընդունում 17 միլիոն ֆունտ ստերլինգ հատկացնել Լոնդոնի կենտրոնում 5 հարկանի շենք ձեռբերելու նպատակով, որպեսզի դա դառնա Հայաստանի դեսպանատում։ Այսինքն պետության փողը երկրից հանում ենք, տանում ենք Լոնդոն, փոխարենը, որ պետության ամենավերջին կոպեկը ծախսենք պաշտպանական կարիքների ամրապնդման համար։ Անհապաղ պետք է հրավիրվի նրան իշխանությունից վռնդելուց հետո ՀԱՊԿ-ի հավաքական անվտանգության խորհրդի նիստ և հաստատվի այն օգնության փաթեթը, որը դեռևս 2022 թվականի նոյեմբերին ՀԱՊԿ-ը առաջարկել է Հայաստանին։ Բոլոր այն մարդիկ, ովքեր ասում են, որ ՀԱՊԿ-ը մեզ չի օգնի, նրանց համար հատուկ տեղեկություն։ Հայաստանը ՀԱՊԿ-ին դիմել է սեպտեմբերի 14-ին, հոկտեմբերին արդեն ՀԱՊԿ-ը պատրաստել է Հայաստանին տրամադրվող օգնության փաթեթ, որը չի ընդունվել Հայաստանի դեմ լինելու պատճառով։ Նոյեմբերին ՀԱՊԿ-ի անդամ երկրների ղեկավարները գտնվում էին Երևանում, Հայաստանին ՀԱՊԿ-ը օգնություն չի տրամադրել, որովհետև ընդամենը մի երկիր է դեմ քվեարկել Հայաստանին օգնություն տրամադրելու հարցում։ Դա եղել է Հայաստանը, դեմ քվեարկող եղել է Նիկոլ Փաշինյանը, եւ դա տեղի ունեցել ՀԱՊԿ-ում Հայաստանի նախագահության ժամանակաշրջանում։ Սա բոլոր նրանց համար, ովքեր ասում են, որ ՀԱՊԿ-ը Հայաստանին չի օգնի։ Հայաստանն է միակ երկիրը, որը դեմ է քվեարկել Հայաստանին օգնություն տրամադրելու հարցում։ Հաջորդ կարևոր խնդիրը անհապաղ կազմակերպել հայ-ռուսական համատեղ զորավարություններ, դրանց տարբեր ձևաչափերում ներգրավելով նաև պարսկական տարբեր զորամիավորումների, ասենք սանիտարաբժշկական ծառայություններ, կապի ծառայություններ եւ այլը, եթե ոչ մարտական ստորաբաժանումներ, պատերազմի հնարավոր ագրեսիան զսպելու նպատակով, ամփոփելով, բանակ ասելով, մենք հասկանում ենք առաջին հերթին զենք, սպառազինություն, իսկ մեր բանակը այս մարտիկ թողել են անզեն։ Միայն 44 օրյա պատերազմում մեր զինված ուժերի նյութական կորուստը կազմում է առնվազն 4 միլիարդ դոլար, կա վարկած, որ դա նաև 5 միլիարդ է, վերցնում ամենացածր գումարը, որը չի վերականգնվել, չի համալրվել, նոր սպառազինություններ ձեռք չեն բերել, ինչը դրա փոխարեն արել է ուրեմն Ադրբեջանը, թշնամական երկիրը։ Անձնակազմ, մարտական գեներալ, բանակի ինչ, ազդակազմը, զինվորականներն են, գեներալներ, սպաներ, զինվորներ, մարտական գեներալներին, փորձառու, երիտասարդ, բանիմաց, մարտունակ, բոլորին ազատել են ծառայությունից,
քրեական գործեր են հարուցել, տարի նստած է բանտերում, ասենք այս օրով Գրիգորի Խաչատուրովի պես գեներալը նստած է բանտում, երբ որ նա պիտի լիներ Հայաստանում զինված ուժերի գլխավոր շտաբի պետ։ Նա հիմա բանտում է, որ ընդհանրապես հնարավորություն չունենա նույնիսկ ինքնապաշտպանական ջոկատ կազմավորի իր մարտական ընկերներով գնա հայերենիքի պաշտպանության զբաղի անհրաժեշտության դեպքում։ Քրեական հետապնդումներ, կադրային խայտառակ նշանակումներ, բարեհոգեբանական ոգու կործանում ամբողջ բանակում։ Եվ երրորդ կարևոր ուղղությունը դա բանակի մարտունակությունն է, որը ձևավորում է զորավարություններ անցկացնելով եւ նախապատրաստական պատերազմի նախապատրաստական միջոցառումներ իրականացնելով, ինչը որ չի արում սկզբունքորեն։ Իսկ հիմա մենք ինչ վիճակում ենք, ճշտամու հնարավոր ագրեսիա։ Եվ նայեք որ ուղություններով են ճշտամին գնալու։ Նայեք, եթե Աստված չանի, էլի, պատերազմ կլինի, եթե Նիկոլ Փաշինյանը մնաց վարչապետ։ Եթե մենք կարողանանք վաղը նրան պաշտոնից հեռացնել, իմացեք, պատերազմի վտանգը չեզոքացված է։ Ճշտամու հիմնական ուղությունները, եթե մարտական գործողություններ եղան, դա լինելու է Տաուշի ուղությամբ, ես իմ սովորական մարտկային բանական մարտու ենթադրությունն է, որովհետև Նիկոլ Փաշինյանն ասել է, Տաուշի անկլավները դրանք Ադրբեջան են, դրանք Հայաստանի 29800 քառակուսի մեջ չեն մտնում, հետևաբար ինքը Ադրբեջանին իրավունք է տվել գրոհել եւ զավթել այդ տարածքները, իսկ Ադրբեջանի այդ տարածքը զավթելու է ոչ թե անկլավով, այլ Ադրբեջանի հետ հուսալի ցամաքային կապ ստեղծելով, նույն արվելու է Տիգրանաշենի ուղությամբ։ Եթե այդ երկուսը ադրբեջանցիներին հաջողվեց զավթել, իմացեք, որ Հայաստանն է դառնում անկլավ, որովհետև մենք Վրաստան գնալու ճանապարհից զրկվում ենք, դեպի հարավ գնացող ճանապարհից զրկվում ենք հենց Երասխից, այսինքն Երասխից ներքև այլևս Հայաստան չի լինելու։ Իսկ մյուս ուղությունները հարվածի Սոտք, Ոսկուհանք, Ջերմուկ, Ամուսար, Ոսկուհանք, ջրի պաշարներ, 2000 մետր բարձրության վրա գտնվող Քեչուտի ջրամբար, որը սնուցում է նաև Սևանա լիճը, Սև լիճ, միջպետական ճանապարհի վրա վերահսկողություն, եւ ասեմ ձեզ, եթե Ճշնամուն հաջողվեց ճեղքում իրականացնել Սոտքի եւ Երասխի ուղությամբ, ապա հարցակման թիրախը դառնալու է Երևան քաղաքը։ Իրենք հատուկ այդ շոկը ստեղծելու են, որպեսզի պանիկա գցեն ամբողջ Հայաստանում, որ Երևանի բնակիչները չիմանան էլ ինչ անեն, այսինքն այն վարկածը, որ կադաստրը բան ինչ այն Կասկադուն բան է, այդ դա իրականություն է դառնալու այս ամսվա ընթացքում, եթե մենք Նիկոլ Փաշինյանին թողնում ենք իշխանության ղեկին։ Պանիկա են գցելու Երևանում, որպեսզի արագ կապիտուլյացիան են, ինչը որ արեցին 44 օրյա պատերազմում Ղարաբաղում։ Եկան նստան Շուշիի գլխին, ասին Շուշիից մի կողմից, Ասկերանից մի կողմից, հարցակմեք Ստեփանակերտի վրա, եթե չէ ստորագրեք կապիտուլյացիոն հայտարարությունը։ Նույնը հիմա Երևանի վրա հնարավոր գրոհ են կազմակերպելու, ստիպելու են, որ լինի կապիտուլյացիա։ Ամբողջ մենք մոռանանք ընդհանրապես Արցախ, մոռանանք Սյունիքի, իրանք ընդ ինչ գործողություն են անում, երեստե ոչ մեկին չի հետաքրելու։ Հուսա Հայաստանի վերջնական կործանումն է լինելու։ Մի հնարավորություն կա այս փորձանքից ազատելու։ Այսօր հերրախոսը վերցրել է այսի։ Զանգում է Ֆրանսիայի նախագահին, ով ասում է, հարցակում են մեր վրա, փրկեք մեզ, Գերմանիայի ֆեդերալ կանսլերին, Իրանի նախագահին, ԱՄՆ պետքարտուղարին, Վրաստանի վարչապետ, էսա տեղ չունի, որ զանգի Ռուսաստանի նախագահին։ Զանգի ինչ ասի։ Բայց պարզ է, չէ, ինչից ինչա։ Իսկ Իրանի նախագահը հերրախոսազրույցից հետո իրանական կողմը ասում է, որ Հայաստանի կողմից վարվող քաղաքականությունը, օտար ուժերի հետ զորավարությունները, նկատուն այդ հայ-ամերիկյան զորավարությունները, եվրոպացի դիտորդների ստեղ գտնվելը, որի վերաբերյալ իրանական կողմը վաղուց էր արտահայտվել, ասում է, անթույլատրելի են, անընդունելի են այս տարածաշրջանում։ Իսկ Իրանի հետ փչացրել է, Ռուսաստանի հետ փչացրել է, Ամերիկայի պետ քարտուղարից արտգործ նախարարից մի մայրցամաք, մի օվկիանոս են կողմ օգնություն է խնդրում։ Չիլնելու նման բան։ Մեր փրկությունը գտնվում է Հանրապետության հրապարակը եւ բոլոր իշխանական մարմինները վերստին հայկական դարձնելու դեպքում։ Եթե արեց մեր ժողովուրդը դա, ուրեմն կփրկվի։ Եթե չէ, ուրեմն ականատեսը կլինի սեփական կործանման։ Շնորհակալ եմ ուշադրության համար։